տանը որոշակի թռչուններ ունենալով հանդերձ, կենդանիներ ունենալով հանդերձ, այդ ամեն ինչ պահել են ավելի վատ օրվա համար, որովհետև սպասում էին, որ ձմեռը պետք է նույնպես բլոկադան հաղթահարեն։ Դուք գիտեք, որ մարտական գործողությունները սկսելուց եւ ձեր վիրավորվելուց կամ ձեր մարտական ընկերոջ վիրավորվելուց հետո ձեզ ոչ մեկ չի կարողանալու այնտեղ տուփը ֆիզիկապես հանի։ Այսինքն տրանսպորտ չկա, նույնիսկ բոլորը զոհվելու դեպքում դու չես ունենա հայկական Արցախ։ Հարց առաջանում, արժե թե չէ։ Արցախի կորուստից հարյուրավոր մարդկանց զոհվելուց, հազարավոր մարդկանց վիրավորելուց հետո Հայաստանի Հանրապետությունը մեկ օրյա անգամ սուկ չի հայտարարել։ Կազուսը նրանում է, որ մենք փախստական ենք միայն Հայաստանի Հանրապետությունում։ Ամբողջ աշխարհի համար մենք շարունակում ենք մնալ ՀՀ քաղաքացի։ Ողջույն, Զորաց զրույցն է, նորից եթերում, ես Արմեն Աթալյանն եմ։ Ես Ավետիք Քերոպյանն եմ եւ այսօր մեր հյուրն է Հարութ Մնացակայանը, որը տուն հիմնադրամի տնօրենն է, հիմնադրամը զբաղվում է այսօր արցախցիների բնակեցման հարցերով եւ նաեւ սոցիալական տարբեր խնդիրների լուծմամբ։ Հարութը 2023 թվականի ընդհանուր մինչև սեպտեմբերը բնակվել է Արցախում եւ այսօր մենք ուզում ենք խոսել 23 սեպտեմբերին եւ դրան նախորդող իրադարձությունների մասին, ականատեսի հետ, ականատեսի եւ մասնակցի երևի նաեւ, էլի։ Խնդիրը այն է, Հարութ ջան, որ հատկապես 23-ի մասով բավականին մեծ վակուում կա ինֆորմացիայի Հայաստանում մեր միջավայրում շատ քիչ է դրա մասին խոսվում, շատ քիչ ինֆորմացիա է տարածվում, թե մարտական գործողությունների մասին, թե իրադարձությունների շատ լեգենդներ են պատտվում, շատ ավելի շատ մեղադրանք եւ սուտ, քան թե բացատրություն եւ ճշմարտություն, այսպես ասենք։ Ու մենք ուզում ենք այդ բացը լրացնենք, էլի։ Նախ արի հասկանանք ինչով է զբաղվել Արցախում նորից 20 թվականին։ Ես 20 թվականից հետո 20 թվականին արդեն դուրս է եկել պետական ծառայությունից միջև պատերազմը, սակայն պատերազմի ավարտից հետո ինձ համար ակնհայտ էր, որ այս ամեն ինչը այսպես չի ավարտվի, դա 20 թվականի մոտեցմամբ, ու ես 20-ին ինքդ որտեղ ես եղել, ինչ։ Ես 20 թվականի մարտական գործողությունների ամբողջանապարհ անցել եմ սկզբում Եղնիկների, այնուհետև Մռովի, այնուհետև Քարինտակի եւ Շուշիի հատվածներում, Եղնիկների ստորաբաժանման կազմում, որի հրամանատարը Նարեկներ Հովհաննիսյան մեր ընկերը, ով եւ պատճառ է հանդիսացել, որպեսզի մենք հենց այդ զորամասը մեր ընկերներով գնանք իրար օգնելու համար։ Քարինտակ վերադառնալու ժամանակ, երբ մենք եկանք մարտական գործողությունների, մեր խմբի միացավ նաև իմ հարազատ եղբայրը Գուրգեն Մնացական, ով հոկտեմբերի 30-ի մարտական գործողությունների ժամանակ զոհվեց։ Եվ 20 թվականի մարտական գործողությունների ավարտից հետո, այսպես կոչված զինադադարից հետո, ինձ համար ակնհայտ էր, որ այս ամեն ինչը նոր թափ է հավաքելու։ Ոմանց կարծիքով դա պետք է տեղի ունենար 4.5 տարի հետո, երբ արդեն համաձայնագրի ժամկետը ավարտի եւ արդեն հնարավոր երկարաձգման կամ չերկարաձգման ֆոնին կարող է ինչ-որ բան լինել։ Իրականում ոնց որ ասում են, շաբաթը ուրբաթից շուտ եկավ, թե հա, ակնհայտ էր, որ դա այդպես չի լինելու, շատ ավելի արագ էր այդ ամեն ինչը։ Ինչի՞ ձեր ակնհայտ։ Օրինակ, թուրքերի ախորժակի բացվում էր, կա, որ ռուսների վրա շատ էին հույսներս դրել, որ շատ իզուր, չգիտեմ, ռուսներին այդքան բան արվեց, տեղ տրվեց, չգիտեմ, այս տիպի զրույցներ էլի գնում են, որ շատ տեղ տրվեց երևի թուրքերին առաջին հերթին, հա, որովհետև մենք ինքներս երբ որ նոյեմբերի վերջին արդեն գնում էինք ոնց որ հերթափոխվելու եւ զենք զինամթերքը հանձնելու, երբ որ Շուշիի կողքով անցանք եւ այնտեղ ադրբեջանական դրոշի կողքը տեսանք թուրքական դրոշը, բարձր որ թուրքերի ախորժակը գրգռվել է արդեն։ Եվ չէ, այստեղ ոչ մի հարց չկար սպասել։ Չէ, ես բնակչության լեվելում եմ ասում։ Մակարդակում բնակչությունը հույս ուներ, որ ռուսները թույլ չեն տա, Ու այս շարքի որպես լրացում շատ հաճախ մեղադրանքների շարքից, երբ ասում են, հա, դուք ռուսներին աղոհացով դիմավորեցիք, դե ձեր անվտանգության երաշխավորը նրանք էին, դրանից էլ պատասխան ակնկալեք եւ այլն, իրականում ընտրությունը այդքան էլ մեծ չէր։ Պատերազմը կանգնել է Հայաստանի Հանրապետության խնդրանքով, ռուսների միջնորդությամբ, Ադրբեջանի համաձայնությամբ։
դա պետքա բոլորի համար ակնհայտ լինի։ Եվ որպես պարտված կողմ մենք պետք է այդ ամբողջ ծանրությունը մեր վրա կրեինք, իսկ Ադրբեջան որպես հաղթող կողմ պետք է բոլոր հնարավորություններից օգտվեր։ Եվ եթե դա սկզբում շատ ֆորմալ բնույթ էր կրում, ապա ընթացքում, հատկապես երբ արդեն գերիների, զոհված տղերքի դիակների փոխանակման եւ այլ հարցերում մենք անընդհատ խնդրողի դերում էինք։ Դրանք գումարվեց նաև կոմունիկացիոն եւ այլ առումներով մեր կախումը իրենցից։ Ես ինչքան գիտեմ, նաև խոչընդոտներ էին ստեղծում ադրբեջանցիք։ Անընդհատ բոլոր этаպներում դուք կհիշեք այդ խնդիրների པարզ բնույթը, հա, երբ պարզապես Ստեփանակերտի ջրամատակարարումը սկզբում ընդհատվեց, այնուհետև այդ ջրամատակարարումը վերականգնող տղերքի վրա արձակվեցին եւ մի քանի զոհեր ունեցանք, այնուհետև երբ արդեն շրջափակման գազամատակարարումը, որից հետո ոստիկանների վրա հարձակումը եւ այլն եւ այլն, հա, այսինքն Փարող, քարագլող, իրականում շատ բան փոխվեց անկեղծության համար 22 թվականին ռուս-ուկրաինական պատերազմի սկսվելուց հետո։ Մինչև այդ ռուսների դերը համենայն դեպս երևույթ ավելի լուրջ եւ ավելի կայուն էր երևում։ Ես չեմ ուզում դրանք ուղղակիորեն իրար կապել, սակայն ակնհայտ է, որ Ռուսաստանը ստանալով Թուրքիայի եւ Ադրբեջանի լոյալությունը տնտեսական բազմաթիվ հարցերում եւ քաղաքական առումով շատ հարցերում նաեւ չեզոքությունը, իրանք փաստացի Ադրբեջանի նկատի ունեմ, փաստացի սկսեցին օգտագործել այդ պահը իրանց ուզած ձևով։ Դա սկսեց Փարոխի դեպքերով, որպես մեծածավալ, հա, երևույթ, ավարտվեց շրջափակումով եւ տոտալ շրջափակման արդյունքում թուլացնելուց հետո նաեւ արդեն ռազմական գործողություններ։ Փաստացի Փարոխում առաջին լուրջ մարտական բախումներ, եթե չհաշվենք 20 թվականի դեկտեմբերի 11-ին, 12-ին Խծաբերդին թաղերի օպերացիան, երբ որ ահագին մեծ տարածք, որը որ հայկական զորքերի տիրապետության տակ էր գտնվում, ուղղակիորեն հանձնվեց թուրքերին։ Ես այն օրը Facebook-ն էի նորից թերթում բան հիշացրեց, որ 2 տարի առաջ ինչ էր տեղի ունեցել հենց այս ժամանակ Ստեփանակերտին էին հարվածել, թե էլի ինչ որ տես գործողություններ էին արել ու Դա արդեն 23 թվականն էր։ Դա 23-ը չէր, չէ։ 22 թվականն էր դա։ 22 թվականին, հա։ Տեսեք, Ստեփանակերտին չի հարվածվել 22 թվականին, այս շրջանում Գառնանը։ Ամենայն դեպս 22 թվականի Գառնանը մենք ունեցել ենք Փարոխի դեպքեր։ Հա, Փարոխներ փաստորեն։ Մարտ ամսին մենք ունեցել ենք Փարոխ։ Բայց էլի մարդկանց մոտ չկար տպավորություններ, որ չկային ընկալումը, որ այս ամեն ինչը տանելու է շատ ավելի ծանր։ Ես չգիտեմ, դուք մարդիկ ասել ում նկատի ունեք, բայց Արցախում ապրող ցանկացած մարդու համար էդի ակնհայտ էր։ Ինչ վերաբերում է մեր հանրությանը լայն հասկացությունով Երևան քաղաքում եւ շրջակայքում, ինչի մասին է խոսքը։ Մինչեւ հիմա մարդիկ ասում են, բա ինչու ձեր տները չեք գնում կամ ինչ որ խնդիր կա վերադառնալու եւ այլն առումով, այսինքն ես դա մտածածին բաներ չեմ ասում, ես դա իրականություն եմ ասում, որ շատ մարդկանց համար մինչեւ հիմա པարզ չի թե նույնիսկ ինչա կատարվել։ Կներես էլի, այս նախորդ հաղորդումը մեր վերաբերում էր պարենային անվտանգությանը, հիմա ուսում կառաջանա լինք, որ մարդիկ հնարավորություն կունենան դա նայելու։ Էլի 100 մնացականյա։ 100 մնացականյա, հա, ֆերմերը։ Ու մենք քննարկում էինք սցենարներ, եթե Հայաստանը հայտնվի Արցախի դրության մեջ, ինչքան կդիմանանք, ինչքան սնունդ կա եւ այլն։ Ուզում եմ մի քիչ հա, պատճառներ կա, էլի, ուզում եմ հասկանամ, էլի, ոնց անցավ այդ բլոկադան, մարդիկ լսում են բլոկադա, մենք վիդեոներ ենք նայում, չգիտեմ, մարդիկ հող էին եփում, աղ էին քաշում այդ հողից, այդ աղ օգտագործում էին, գար էին բողում։ Չէ, հող չէ, դա տեխնիկական աղն էին իրականում, որ շաղ են տալիս ձմեռը, տեխնիկական աղի պաշարներից ավելի մաքուր աղ էին ստանում, ոչ թե հողը։ Հա, հողը չի էլի։ Հա, տպավորություն էր, բայց գույններ ինչ որ հողային։ Որովհետև հողի հետ խառնուրդ են, աղ եւ ավազ, որ ասում են ձմեռը շաղ են տալիս, այդ աղի ու ավազի խառնուրդից քաղաքապետարանի պաշարներից սկսել են աղը առանձնացնել, որպեսզի մենք էլ ենք արել, նենցա որ տեխնոլոգիային տիրապետում եմ արդեն։ Ոնց անցավ այդ 9 ամիս էր, չէ։ Հա, 9 ամիս ընդհատումներով, բայց մինչև 9 ամիս նույնպես եղել է, բայց 9 ամիսը անընդհատ առանց ընդհատումների բլոկադայի մասին է խոսքը։ Տեսեք, ակնհայտ էր, որ օղակը սեղմվելու է։ Եթե սկզբում դա մեր բնակավայրերի կողքին մեծ դինամիկների միջոցով ադրբեջանական երաժշտություն լսել տալներ մեզ, որոշ դեպքերում արդեն կրակել է, որոշ դեպքերում արդեն ավել դիրքեր դնել եւ այլն, ապա այս ամեն ինչի ապագայի եղավ արդեն ռազմական գործողությունները։
Ինչ վերաբերում է բլոկադային, ձեզ մի պարզ բան ասեմ, մարդկանց կարող է թվա, թե առաջինը հացն է պակասել որպես այդպեսին, իրականում հացի պաշարները միջև վերջերս պլյուս մինուս կային, ամենալուրջ եւ ամենամեծ անհաղթահարելի խոչընդոտը դա առաջին հերթին էներգակիրների անվտանգությանն է վերաբերում եւ նրանց պաշարները։ Ես որպես հարուտ եւ որպես պատերազմը ծերից ծերանցած մարդ ինձ համար միջև 20 թվականն էլ, բայց 20 թվականից հետո արդեն որպես աքսիոմա էր, որ պետքա պաշարներ ստեղծել։ Ես դա փորձել եմ անել անձնական մակարդակով եւ արդեն որպես նաեւ պետական պաշտոնյա խորհրդատուի մակարդակում Արցախի հանրապետության նախագահային բանակի եւ հատկապես քաղաքացիական կառույցների համար։ Այն ժամանակ տարածքային կառավարման նախարար Հարիկ Խանոմյանի նախաձեռնությամբ շրջկենտրոններում, շրջաններում, տեղերում նույնպես պաշարներ ստեղծվել, դա անձամբ իր նախաձեռնությունն էր, շատերը թերագնահատում են կատարված աշխատանքը, իրականում եթե այդ աշխատանքը չկատարվեր, այդ բլոկադան 9 ամսի փոխարեն շատ ավելի կարճ կտևեր։ Բայց Հայկը նոյեմբերին ազատվեց պաշտոնից, չէ՞, ես ինչքան հիշում եմ, 22-ի նոյեմբերին։ Երբ որ 22 նոյեմբերին, երբ որ այդ պաշարները ես նկատի ունեմ 20 թվականից հետո 20 թվականից հետո դե Հայկը ինքն էլ տեսել էր, ասենք, պատերազմի ժամանակ, թե ինչ քրիտիկական անհրաժեշտություն է։ Կներես, որ այդ շենքերը կառուցելու փոխարեն այդ բնակարանաշինություններ, չէ՞, Լուիզ Գինի Ստեփանակերտում։ Այդ դրա փոխարեն պետք էր այդ գազի բաներ, պահեստարաններ կառուցել, չգիտեմ, բենզինի պահեստարաններ կառուցել։ Ջան, իրականում ես որպես պլյուս մինուս տեխնոլոգիաների ծանոթ մարդ պետք է ասեմ, որ գազի պահեստարան ստեղծել ինքնին այդքան էլ հեշտ գործ չի եւ էժան գործ չի, նույնիսկ այսօրվա Հայաստանի համար։ Դրա համար համապատասխան մեր պարագայում հիմնականում օգտագործում է աղի հանքի խորքերը, Արցախի պարագայում գուցե հնարավոր կլինի դրեմբոնի շախտաները օգտագործել, բայց դա էլ չի փաստ, համապատասխան ուսումնասիրություն պետք է անցներ։ Ամեն դեպքում դա էժան գործ չէ, բայց այն որ բնակարանաշինություն չպիտի իրականացվի, ես դա ավելի քան համաձայն եմ, եթե բնակարանաշինության պահով էլի ինչ որ ձև, որովհետև հույս կար, որ համենայն դեպս ռուսների վստահեցումները Արցախի ղեկավարությանը եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը այն որ նրանք եկել են այնտեղ եւ երկար են մնալու եւ իրանց մնալու պայմանավորված են նաեւ լինելու հայ բնակչության ներկայությունը այնտեղ ավելի քան վստահ են։ Ամենայն դեպս մինչև 22 թվականի փետրվարը եսի նկատի ունեմ, հա։ Դրանից հետո իրանց բոլոր վստահեցումները խծաբեր դեպքերից են Մուրադովներ, չէ՞, ոնց ես լսել եմ, որ ասել էր мы тут капитальный надолго։ Հա, տենց ինչ որ արտահայտություն։ Բայց փաստը մնում է փաստ, որ այսօր ռուս զինվորականի խոսքը ոչինչ չարժի, որովհետև իրենք կախված են, բացարձակ կախված են մի քանի հոգու քաղաքական քմաճուկներից, այսպես։ Նայ, ես այդ առումով համամիտ չեմ այն առումով, որ կայսրությունը իր համար դու 1000 ներողություն, մենք ապրանք ենք։ Էսկոմ կդնի, այս ջրի համար կփոխանակի աշխարհում ցանկացած կայսրության համար իր գրպանում տեղավորված ցանկացած բան ապրանք է, որի համար կարելի է տոր գանել։ Այդ թվում նաև նույն զինվորականները։ Մենք հենց այդ առևտրի մաս ենք կազմել իրականում եւ ասում եմ Ուկրաինայում պատերազմը եւ Ադրբեջանի ու Թուրքիայի լոյալությունը գինը ինչ որ առումով նաև մենք ենք հանդիսացել։ Հիմա այլ հարցեր թե ինչքանով ենք մենք թույլ տվել այդ ամեն ինչի ոնց որ ասում են մանրադրամ հանդիսանալը, հա։ Ինչ վերաբերում է բլոկադային պատրաստվել, տեսեք իրականում շատ մարդիկ գիտակցել են այդ ամեն ինչին, Արցախում ապրողների մեծ ամասնությունը ամենայն դեպս այդ ամեն ինչը գիտակցել է եւ բոլորը փորձել են այսպես թե այնպես դրան պատրաստվել։ Շատ մեծ քանակի փորձվել է լրացվի հացահատիկի պաշարը, էներգակիրների պաշարը եւ այլն, բայց իրականում մի բան է, երբ դու մշտական հնարավորություն այդ ամեն ինչը ներկրել եւ այլ բանա ներկրումը դադարելուց հետո բլոկադայի պայմաններում երբ քո առօրյա կյանքը լրիվությամբ խաթարում է եւ դու հասկանում ես որ նույնիսկ երբ դու գյուղերում սնունդ ունես, բարենի որոշակար պաշարներ ունես, իսկ քո բնակության 60%-ից ավելին Ստեփանակերտում է բնակվում, պարզապես Ստեփանակերտ տեղափոխել լուրջ խնդիր է։ Ոնց որ Հայաստանը, էլի, եթե 1.5 միլիոն Երևանում ապրում, 1 միլիոնից մի քիչ ավելի ամբողջ Հայաստանում, եթե, չգիտեմ, Երևանից 100 կիլոմետր հեռու խոզաբուծարան լինի, որտեղ 1000 խոզ լինի, որոնք սատկելու լինեն համարյա անասնակերի պակասությունից, այստեղ է մարդիկ մեռնելու լինեն սանդի պակասից, դու չես կարողանալու այդ խոզը տեղափոխես Երևան։ Դե այստեղ սա ամեն ինչ գալիս է ռեսուրսների կառավարմանը։ Ինչքանով են տիրապետել կամ ինչքանով է տիրապետում այդ ռեսուրսների մասին տեղեկատվությանը եւ ինչքանով է
տիրապետում ռեսուրսների բաշխման տեխնոլոգիաներին։ Որտեվ ես լսել եմ օրինակ Թաղավարտում թե Կարմիր շուկայում օրինակ եղել էր տենց դեպքեր, որ մարդիկ ունեին մեծ քանակությամբ անասուններ, բայց չկար վառելիք, որպեսզի այդ անասունները տեղափոխվեին, էլի։ Միանշանակ ճիշտ եք, եթե մարդիկ ոչ թե վստահ լինեն, իմանային թե ինչպես է ամեն ինչ ավարտելու, այդ սննդի մեծ մասի իհարկե կօգտագործեր, հա, բազմաթիվ ընկերներ ունեմ, թեկուզ եւ մենք, հա, որ տանը որոշակի թռչուններ ունենալով հանդերձ, կենդանիներ ունենալով հանդերձ, այդ ամեն ինչ պահել են ավելի վատ օրվա համար, որովհետև սպասում էին, որ ձմեռը պետք է նույնպես բլոկադան հաղթահարեն, էներգակիրների պաշարները որոշակի տան մասշտաբով փորձել ստեղծել, հա։ Ես իրական այդ ամեն ինչին պատրաստվել եմ իմ առումով 20 թվականից հետո, երբ եւ բենզինի եւ տանը գազի փոքր բալոնների միջոցով նաեւ տան պաշարներ, հա, իրականում իմ մասով, հա, եթե առանձնացնենք, այդքան էլ դժվար չի եղել, եթե սննդամթերքը հաշվենք որ ապահովված էր, բայց շատ դժվար էր հատկապես դեղորայքի եւ այլնի առումով։ Ճիշտ է, միջև վերջին մանկական կերերը, ես որպես այն ժամանակ 3 երեխաների հայր նկարները ունեմ, կարող եմ ցույց տալ, ոնց եմ ասես դարակներով այդ ամեն ինչը պատրաստել։ Այսօր արդեն 4։ Այսօր արդեն 4 աղջիկների հայր։ Այդ ամեն ինչը ոնց որ դարակներով պատրաստել։ Ու երբ եկավ ամենածայրահեղ պահը, երբ արդեն վառելիքի բենզինի պաշարները, հա, լրիվությամբ հատված էին, իմ մեքենայում 15 լիտր բենզին մնալուց հետո ես տուփը մեքենան անջատել եմ ու ասել եմ ընդհանրապես ձեր չեմ տալու։ Նույնիսկ երեխաներին հիվանդանալու պարագայում հիվանդանոց տանելը մի քանի կիլոմետր քաղաքի ներքևի հատվածից վերևի հատվածը տանելը, ասես ձերքով գրկելով քաղաքում այդ ժամանակ այսօր ես ու պարոն Քերոբյանը խոսում ենք այդ մասին, քաղաքում մի քանի էլեկտրամոբիլ կային, մի քանի սամակատ կային, մի քանի էլեկտրական հեծանիվ կային, կամ ընդհանրապես հեծանիվների մասնագետների գործը այդ վերջի մի քանի ամսվա ընթացքում ասես միրոհատու ծաղկում ապրել, որովհետև ֆիզիկապես տեղափոխելու ուրիշ հնարավորություն չկա։ Բայց էլի գալիս ենք դրան, որ պետք է ռեսուրսների ճիշտ կառավարում անես։ Հիմա տես օրինակ ասենք էլեկտրական մեքենան, որը չի պահանջում ներկրվող որևէ բան եւ որը կարող է ասենք օրինակ ինչ որ մի արևային էլեկտրակայանի կամ էլեկտրակայանների միջոցով ասենք լիցքավորվեր, դա կարող է լուրջ հարց լուծել։ Ու լուծել է Արցախում։ Մի քանի այդ էլեկտրամոբիլը շանորն էին գցել ծառայեցնելու տեսակետից, այն կարգեր օգտագործում 24 ժամյա ռեժիմով, հիշում եմ այն ժամանակ Ռուբեն Վարդանյանի նախաձեռնությամբ այդ էլեկտրամոբիլներից մեկը քաղաքացիներից գնվեց, հատուկ այդ խնդիրները լուծելու համար, որպեսզի հղիներին կարողանային հիվանդանոց տեղափոխել։ Ես Արցախում կար սպայկը։ Ինչ ուզում ես ասա։ Ու փոքր էր ինքը, հեշտ է կառավարել։ Ես վախենում եմ մտածեմ, եթե նման պայմաններում հայտնվի Հայաստանը ինչ կլինի։ Այդ որ ասես փոքր էր, հեշտ էր, բայց պիտի հաշվի առնենք բան աշխարհագրությունը, հա։ 20 թվականի պայմանավորվածությունների արդյունքում Արցախը մի քանի իրարից բավական թույլ կապված մասերի էր անջատվել, որոնք շատ հեշտ էր կտրելու ու հենց կտրեցին պատերազմի ընթացքում։ Մարտունու շրջանը, հա, եւ Մարտակերտի շրջանը, ընդհանրապես ասած, կներես, ասենք Սյունիքը, իհարկե, հա, բայց այստեղ բնակչության մեծ մասը բնակվում է Երևանում, որը որ եւ Երևանի շուրջ, որը այսպես ասենք վերջի բաստիոնն է, հա, բայց Մարտակերտ, Մարտունի, հա, որոնք որ մի ճանապարհով էին, մի թելով էին կպած։ Այն էլ Մարտակերտը կպած էր երևի այն խրամորթի վերևով գնացող բարակ ճանապարհով, որովհետև Ստեփանակերտ Ասկերան Մարտակերտ ճանապարհը արդեն մեր ձեռքը չէր, ճիշտ է։ Դա էլ, բայց ավելի շատ Դրամբոնի հատվածի մայրուղով էր կապված։ Նայ, Հարութ ջան, մի հատ բան էլ է, էլի ինձ հետ տակ։ Մենք շատ ենք խոսում սննդից, նրանից, բայց ամենակարևոր գործոնը դա հոգեբանականն է։ Հոգեբանական վիճակը 23 թվականի սեպտեմբերի նախօրեին ոնց էր։ Խառը միտինգներ էին լինում, ինչ որ խառը պահանջներ էին։ Ես հիշում եմ գնանք, չգիտեմ, ստեղ նստածության ենք, բանից, մակից պահանջենք, ռուսներից պահանջ, ինչ վիճակ էր։ Ու իմ մոտ տպավորություն էր, որ մարդիկ այդ սահմանին են արդեն։ Մարդիկ սահմանին էին եւ նույնիսկ ամենաֆանտաստիկ թվացող իդեաները, որոնք որ ստապ մարդը չէր կարող ընդունել, քննարկում էին։
Մեկը ասում էր պետք է դիմել ռուսներին, որպեսզի անմիջապես միացնեն Ռուսաստանին։ Մեկը ասում էր վերջիվերջո Հայաստանը պետք է ռազմական գործողություններ սկսի եւ ապաշրջափակի Արցախը։ Հա, մի մասը ասում էր, եթե պատերազմը խուսափել է, մենք պիտի նախաձեռնողը լինենք այդ ամեն ինչ։ Իրականում դրանց մի մասի մեջ տրամաբանություն կար, որը շատ դժվար է անցնել արդեն պատերազմի ավարտից եւ ժամանակակից, հա, մեր դիրքերից այդ ամեն ինչն է։ Բայց ես ուզում եմ մի բան հասկանալ։ Ես ու պարոն Քերոպյանը այդ մասին օրվա ընթացքում խոսել ենք, բայց տեսեք, դուք զինվոր եք, որ գտնվում է մարտական դիրքում, որ 9 ամիս շրջափակման մեջ է, ունեք ընտանիք, որ գտնվում է Արցախի մի հատվածում, որը ժամերի ընթացքում կարող է շրջափակման ենթարկվի, եւ դուք գիտեք, որ մարտական գործողությունները սկսելուց եւ ձեր վիրավորվելուց կամ ձեր մարտական ընկերոջ վիրավորվելուց հետո ձեզ ոչ մեկ չի կարողանալու այնտեղ տուփը ֆիզիկապես հանի։ Այսինքն տրանսպորտ չկա, որտեղ ձեզ կարողանալու։ Իհարկե բանակը միջև վերջել իր ընձեները պահել է այդ ամեն ինչը իրականացնելու համար։ Այսօր շատ քիչ են, դուք ասել եք, որ շատ բաց է այդ վակուումը կա, այդ վակուումը այնքան մեծ է, հատկապես ռազմական գործողությունների առումով, որ մարդիկ ասում են, բա այդ ոնց ստացվեց, որ 1 օրվա ընթացքում հանձնվեցիք։ Առաջինը 1.5 օր 1.5 միլիարդ դոլարի զենքը թողեցիք, սնարյադներով տարիներով մեր կառուցած բանակը թողեցիք եւ այլն եւ այլն։ Տեսեք, այն վնասը, որ տրվել է պաշտպանության բանակի եւ կամավորների կողմից Ադրբեջանին այդ 1.5 օրվա ընթացքում համեմատության տեսակետից ավելին է եղել, հա, հարաբերակցության տեսակետից, կռվող զորքի քանակից, ներգրաված ռեսուրսների եւ թե ինչի դեմ են կռվում։ Շատ ավելի անհամեմատելի վնաս էր, քան 44 օրյա պատերազմի ընթացքում։ Հա, այսինքն Ադրբեջանի 250-ի մոտ իրանք պաշտոնապես ընդունել են, իրականում իմ կարծիքով այդ շատ ավելի մեծ էր։ Դա զոհերի մասին է, խոսքը վիրավորների քանակը շատ ավելի մեծ էր։ Դե եթե օրինակ նայենք թե ու կներես դա սովորական բան էր, ժամկետայիններ չէին։ Դա իրանց էլիտար զորքերն են։ Էլիտար զորքերն են։ Ես լուսանկարներ եմ տեսել Լիսագոր-Շուշի հատվածում, թե ինչ է տեղի ունեցել եւ այդ դիրքերի շուրջ ինչ է տեղի ունեցել։ Ուղղակի կարելի ասել, որ այդ 250-ը այնտեղ մի կադրում կարող էր տեսնել այդ 250-ը։ Հա, դրան կարող է գումարել Մարտունու քաղաքապետի, հա, սխրագործությունները այդ ուղղությամբ, դրան կարող եք Մարտակերտի հատվածում դե ամբողջական դաշտերը ասենք, այսինքն զոհվածներով լցված եւ որ թուրքերն էլ էին ընդունում, որ այս ինտենսիվությամբ չեն կարող գոնե մի 2 ժամ էլ բանանեն կռվեն, որովհետև չափազանց մեծ էր կորուստների քանակը։ Այստեղ հիմնական խնդիրը այն էր, որ քաղաքական, ես չեմ ասում, որ պետք է ռազմական գործողություններ շարունակել կամ չշարունակել։ Այստեղ խնդիրն էր, որ ընդհանուր այդ խնդիրը լուծում էր պահանջում։ Բնականաբար քաղաքական խնդիր։ Մեր առջև դրված էր ընտրություն կամ ընդունել իրենց պայմանները եւ ինտեգրվել Ադրբեջանին, այնտեղ ապրել իրենց պայմաններով, այդ պայմանները բոլորը իր համար կարող է ենթադրել։ Այդ պայմանները ենթադրում է, որ այսօր ոչ մի հայ չէր լինելու։ Ես որպես ամնազգանները փոխել, էս անել, այն անել։ Չէ, բնականաբար ոչ, բոլորը կունենային, ասենք, իրենց հասանելիք 0.8 քառակուսի մետր գերեզմանը ընդամենը։ Դա տարբերակներ հիշում եք, որ սկզբից եկավ սիրիական այս իշխանությունը, ասացին սեր, համերաշխություն, բոլորի հետ ֆանտաստիկ ենք, հիմա ալևիններին, ասենք, բան արեցին, ցեղասպանեցին, հաջորդ քայլը կարող է լինել քրդերը։ Դե այնտեղ ընդամենը մի կայծ էր իրենց պետք, որ ասենք այդտեղ մնացած ժողովրդին նկատի ունեմ մարդիկ, նայ ինձ ինչն է էլի կատաղացնում, մարդը նստած է Երևանում, շատ-շատերին եմ ճանաչում։ Իրա երեխան թորը, ասենք Ռուսաստան կամ Ֆրանսիա կամ Լոնդոն նստած է, եկեք գրում են, պետք է կռվեին միջև, արասում ես ում հետույքով ես դու խոսում։ Դու մաշկը դրել ես խաղի մեջ։ Արմեն ջան, առնվազն մի քանի 100 պաշտպանության բանակի զինվորների համար դա միջև վերջ է եղել այդ կռիվը։ Բնականաբար այդպեսին։ Չէ, նկատի ունեն միջև մանուկ, մեծահասակ բոլորը պիտի զոհվեին։ Գուցե էդ էլ է տարբերակ։ Ես չեմ ուզում ինչ-որ մեկի հետ վիճացնեմ, բայց ես միշտ հարցնում եմ, դուք ձեր երեխայի կյանքը կզոհեիք այդ պայմաններում թե չէ։ Հիմա չգիտեմ, ամեն մարդ իր համար ենթագիտակցորեն պատրաստում է ապագային մի ձև, ինձ համար ապագան մի տեսք ունի, դա ավելի հզոր Հայաստանն է եւ շատ կներեք հնարավորության դեպքում մեր հայրենիք մենք պիտի վերադառնանք։ Հիմա թե դա ինչպիսի տեսք կունենա, դա քննարկելու հարց է։ Բայց ես ուզում եմ խոսել այդ վերջի ընթացքի մասին, որովհետեւ վերջի մեր այսօրվա քննարկման թեման դա է։ Չէ, բայց մի բան էլ ասեմ նոր շարունակելի կներես։ Իրականում այն թեզը առաջ բրթողները, որ եթե կռվեին մի շաբաթ,
միջազգային հանրությունում այդպես բան կա, չէ՞, կարձագանքեր կամ եթե մի շաբաթ կռվեիր, կասեն, այ մի շաբաթ կռվեցիք, այ որ մի ամիս կռվեիք, կարձագանքեն։ Մի ամիս կռվեր, կասեն, արա որ գոնե մի տարի ձգեք։ Հիմա դու նայում ես օրինակ Գազային, մարդիկ հեսա արդեն տարի կեսն է լրանում, հեսա երկրորդն էլ կլրանա, որ կռվում են։ Դուք տեսել եք քաղաքի ինչի է վերածվում։ Չկա, Գազա գործում փոշի է, ասենց անապատ է դարձել։ Ասենց գնում են, մտնում են բուլդոզերներով, այս կողմից այն կողմ մորթում են, այս կողմից այն կողմ հետ են գալի։ Գալիս են, մորթում են, խփում են այս հիվանդանոցին, այն հիվանդանոցին, ու միջազգային հանրությունը թեքած ունի երևի։ 3 տարի պատերազմը Ուկրաինայում ընթանում է։ Միջազգային ամբողջ հանրության արձագանքներ եք տեսնում, արդյունքներ եք տեսնում։ Եթե ձեզ թվում է, որ հարաբերակցության տեսակետից Ռուսաստանը շատ ավելի հզոր քան Ուկրաինան այդ համեմատությունը այնքան կոռեկտ չի, հավատացեք Ադրբեջանը այդ պահի դրությամբ Արցախի համեմատ իր ռազմական պոտենցիալով եւ մնացած ամեն ինչով անգամներ ավելի շատ հզոր է, քան թե այսօրվա Ռուսաստանը Ուկրաինայի համեմատ, հա։ Որովհետեւ մի դեպքում, չգիտեմ, 30-40 միլիոնը 100 միլիոնի հետ միասին է համեմատելու արևմտյան զենքերով մնացած ամեն ինչով, մի դեպքում պաշտպանության բանակն է, Արցախն է իր 120,000 բնակչությամբ եւ 10 միլիոն Ադրբեջանը։ Դա իրականությունը։ Բայց պիտի նաև ուրիշ բան էլ հաշվի առնենք, եթե օրինակ 20 թվականին քաղաքացիական բնակչությունը բավականին հեռու էր գտնվում, այսպես ասած ռազմաճակատից եւ ուղիղ կերպով ներգրաված չէր այդ ամեն ինչի մեջ, հա, ու դրա ապացույցներից մեկն էլ նա, որ 20 թվականին քաղաքացիական բնակչության շրջանում մենք շատ քիչ զոհեր ենք ունեցել։ Ապա հենց առաջի րոպեներին մենք արդեն 23 թվականի սեպտեմբերի 19-ին ունենք քաղաքացիական զոհեր, երեխաներ, կանայք եւ այլն, եւ ամբողջ 24 ժամը չանցած արդեն թուրքերի ստորաբաժանումները Ստեփանակերտում էին։ Ստեփանակերտի վերին հատվածներում, որտեղից արդեն իրենց հնարավոր չէր ընդհանրապես հանել, չէր լինելու, որտեղ այն չափով եւ այն արագությամբ էին մոտեցել եւ մտել քաղաք, որ արդեն բարձր որ քաղաքում արդեն քաղաքացիական բնակչության զորելն էր, այդտեղ այսինքն կանգնեցնելը միակ հնարավորությունն էր քաղաքացիական իհարկե հնարավոր էր քաղաքային մարտերել տալ եւ միջև վերջի մարտը զոհվել։ Դա այն տարբերակն է, որ կարանք ասենք ճիշտ կներ, կարանք ասենք սխալ կներ, բայց դա կարող լիներ։ Հիմա պայմանական երբ դու գիտես, որ այդ ամեն ինչը կանխորոշված է, կանխորոշված է նա, որ նույնիսկ բոլորը զոհվելու դեպքում դու չես ունենա հայկական Արցախ։ Հարց առաջանում, արժե թե չէ։ Հա մարդը մտածում է, ես որպես հարուտ մտածում եմ, արժե կինս եւ 3 աղջիկներս, մեկը բռնաբարի մնացածին սպանեն, ես զոհվեմ, բայց էլի Արցախը հայկական չլինի։ Հիմա հարց։ Ես աչքիս առաջ միշտ ունենում եմ իմ եղբոր օրինակը, շատ կներեք, սրա մասին չի խոսում, բայց ես պիտի դա ասեմ եւ մեր հանրությունը պիտի լսի դա ու դրա մասին մտածի երբեմն։ Հանելով մի քանի առանձին անհատների անձնական վերաբերմունքը 20 թվականի զոհերից հետո դա իմ ախպոր օրինակով կարող եք 5000, շուրջ 5000 մեր այլ տղերքի ընտանիքների վրա ասել։ Շատ քիչ ընտանիքներ ա, որ մեկը դուրը ծեծել ասել բարև ձեզ։ Ձեր տղան այնպիսի մեծ ավանդ ունի այս երկրի պաշտպանության ընթացքում, որ մեր կողմից գնահատում է։ Խոսքը չի վերաբերում ինչ-որ նյութական վերաբերմունքին, խոսքը բացառապես մարդկային վերաբերմունքին է։ Այն դեպքում, երբ մեզ միշտ պատմում էին 92 թվականի զոհերի մասին, ընտանիքների մասին, որ այդ ամեն ինչ չի գնահատվել, հայրս որպես պատերազմի մասնակից միշտ նեղում էր այն հանգամանքից, որ իր ռազմական իր մարտական ընկերների ընտանիքների բավարար ուշադրություն չի դարձնում։ Ես նորից եմ ասում, խոսքը պետության մասին չի։ Խոսքը անհատական վերաբերմունքի մասին է։ Աչքի առաջ ունենալով այդ ամեն ինչը, ես 2 անգամ եմ մտածել, արժե իմ աղբոր երեխաներին, որոնց ես պիտի տիրություն անեմ, իմ երեխաներին էլ այդ օրը գցեմ։ Հիմա անդրադառնանք այդ վերջին ժամանակահատվածի գործողություններին, որովհետև հատկապես նորից եմ ասում, ռազմական գործողությունների առումով մեր ընկերներից լրագրող Հայկ Ղազարյան ունի լավ վերլուծություն, կարծեմ հետքում պիտի լինի այդ հոդվածը Ստեփանակերտի գործողությունների մասին, մի այլ վերլուծություն ունի Մարտունու դեպքերի մասին, հա, երբ քաղաքապետի մեր շատ լավ ընկերոջ գլխավորությամբ հերոսական մարտ են տվել տղերքը։ Իրականում այդպիսի դեպքեր շատ այլ հատվածներում են եղել, ուղղակի այդ ամեն ինչը փաստագրելու եւ հատկապես այդ խառը հատվածում փաստագրելու ինչու՞ չէ նաեւ պաշտպանության բանակի կամերաների ունեցած վիդեոները եւ այլը մշակելու հնարավորություն մենք չենք ունեցել, որովհետեւ
այդ ամենը շատ արագ է տեղի ունեցել, մենք մեր ազգային անվտանգության ծառայության արխիվը մնացած ամեն ինչը նորմալ տեղափոխելու հնարավորություն չենք ունեցել, վերամշակելու եւ այդ ամեն ինչը հանրության ներկայացնելու հնարավորություն չենք ունեցել։ Բայց ես նորից եմ ասում, այն ամեն ինչը կատարել են տղերքը, դա չգիտեմ, բոլոր տրամաբանություններից եւ հերոսությունների տարբերակից դուրս է։ Այո։ Սրա հետ միասին ես ուզում եմ առանձնացնեմ արդեն պատերազմի ռազմական գործողությունների դադարից հետո տեղի ունեցած դեպքերի մասին։ Ոչ մեկ չի անդրադառնում այսօր բենզալցակայանի պայթունին ու պահեստի պայթունի զոհերի նրանց կարգավիճակի եւ այլնի մասին, հա։ Իրականում այդ մարտիկ այս պայդրությամբ առանց կարգավիճակի, այսինքն այդ ռազմական գործողությունների շարունակություն հանդիսացող այդ խառահատվածում մի քանի 100 մարդ զոհվել է եւ շատ ավելի շատ մարդ վիրավորվել, սակայն այդ ընտանիքները միջև հիմա կարգավիճակ չունեն։ Այդ դեպքի հետ կապված իմ վերաբերմունքը հստակ է, ես ուզում եմ սա բարձրացնել, ես ուզում եմ որ հատկապես պատգամարմինները այս ամեն ինչին ուշադրություն դարձնեն։ Դա կոնկրետ մարդկանց պատասխանատվության հարց է։ Այո։ Դա մարդիկ պետքա դրա համար պատասխանատվության ենթարկվեն, որովհետև բավական էր, հա, նորմալ կառավարումը լիներ այդ ընթացքում։ Իհարկե։ Եվ շատ բան չեմ ասում, մեկ մեքենայով քաղաքով բարձրախոսով պատտվեին եւ ասեին 1 ժամ հետո, 10 ժամ հետո, 1 օր հետո բենզինացակայաններում լինելու է բենզին, ինչը իմիջիայլոց տենց է եղել, հա, որովհետեւ վերջի օրերին դուրս գալու տեսակետից արդեն դեպքերի տեղունանոց հետո թե ադրբեջանցիների տված բենզինի մասին է խոսքը, թե հենց այդ նույն պահեստներում եղած բենզինի մասին խոսքը, էական չի, հա, էական է նա, որ հնարավոր էր բոլորին տեղափոխել, այդ բենզինը կար, ուղղակի լոգիստիկայի խնդիր կար, այսինքն բոլորը տեղափոխվեցին։ Եթե մարդկանց ասեին ժողովուրդ 1 ժամ հետո, 1 օր հետո բենզալացականներում լինելու է բենզին, բոլոր ձեր 10-20 լիտր ստանալու եք եւ ձեր ընտանիքները տեղափոխելու խնդիրը լուծվելու է, ոչ մեկ չէր գնա թափվել այնտեղ, հիմա թե դա պատահականության արդյունք էր, հա, հիմա թե դա ամբողջության արդյունք էր, թե հարվածի արդյունք էր, ես ին վրա պատասխանատվություն չեմ վերցնում, ասում մանավանդ որ ես ֆիզիկապես այնտեղ չեմ գտնվել, ունեցել եմ հնարավորություն գնալ կամ չգնալու, որովհետեւ ասում եմ, մեքենայից մեջ 10-15 լիտրի կարգի բենզին էր մնացել, ես մտածում էի կհասնեմ թե չէ, այն էլ հենց հասա Հակարի կամուրջը բառացիորեն միջև անցնելը պրծավ։ Լավա իմ աներ իմ հետևից էր գալիս կես լիտր միլիտր բենզին, տվեց անցա եւ արդեն իմ ընկերները ինձ հասան, ասած սենը որ եթե նորմալ կազմակերպված աշխատանք լիներ, ասեին որ ձերք է բերվել հետեւյալ համաձայնությունը, մարդիկ ունեն կաներես, կան հստակ անձինք, որոնք դրան ես այդ եմ էլի մտածում, ինչքան ուզում է այդ խառը ժամանակը լինի, ոնց որ ռազմական իրադրությունում կա ռազմական ինչ-որ սուբորդինացիա։ Իվերջո բայց պետք է ընդունենք մի բան, հա, որ Արցախում կառավարումը եւ բլոկադային նախորդող տարիներին եւ բլոկադայի ամիսներին իրականում համապատասխան չէր եղած իրավիճակին։ Այսինքն էլի մնացել էր ինչ որ պետնախարար, հա, մնացել է ինչ որ կրթության գիտության նախարարներ են երևի մնացել, հա։ Հերու չգնանք, այսպեսի վիճակ էր մնացել նախագահ։ Հա։ Կար բանակի ղեկավարություն, փառք պատիվ մեր պաշտպանության բանակի զինվորներին, ովքեր որ նույնիսկ այդ պայմաններում, նույնիսկ ռազմական գործողությունների ավարտից հետո նաև գումարենք ազգային անվտանգության ծառայության տղերքին, ովքեր որ քաղաքի պաշտպանություն շարունակում են իրականացնել նույնիսկ ամսի 19-20-ի դեպքերից հետո միջև արցախցիների դուրս գալը։ Դրան գումարենք նաև մեր փրկարար ծառայության տղերքին, ովքեր որ նույն ձև շարունակել են ոստիկանության հետ միասին արցախցիների ամբողջական տեղափոխումից հետո։ Այո, կազմակերպչական բազմաթիվ հարցեր կային։ Այո, ցանկալի էր որ այդ ամեն ինչ ուրիշ մակարդակին լիներ, բայց բենզինի պայթունի դեպքի հետ կապված առնվազն բանակի ղեկավարությունը, որովհետև դա իրենց պահեստներն էր, ոստիկանությունը, որը որ այդ անվտանգության համար պատասխանատու էր, եւ Արցախի հանրապետության քաղաքական ղեկավարությունը առնվազն պետք է պատասխանատվություն կրեն կոնկրետ անձինք, ով թերացել եւ ինչ ա եղել։ Այդ վիճակում մարդկանց մեծականակ կուտակում թույլ տալը նույնիսկ դա արդեն պաշտոնեական հանցագործություն է։ Միանշանակ իրավունք չունեին թույլ տալ այդպիսի։ Միջև հիմա ոչ մեկ ներողություն չի խնդրել այդ ընտանիքների զոհերից այդ ամբողջության համար։ Միջև հիմա Հայաստանի խոսքը Արցախի ղեկավարության մասին է, եթե այդ հիմա առանձնացնենք Հայաստանի Հանրապետության ղեկավարության մոտեցումը տվյալ հարցին։ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետության համար շատ թանկ է։ Իհարկե։ Մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։
Հիմա ով ինչ ուզում է ասի։ Ես սրան հաջորդելու եմ բնականաբար նաև քաղաքացիության մասին իմ հարցը ես պետքա։ Այն ապօրինի որ մեկ էլ որոշեցի որ ազգագիրը դառավ Հիմա Հայաստանի Հանրապետությունում այդ դեպքից Արցախի կորուստից հարյուրավոր մարդկանց զոհվելուց, հազարավոր մարդկանց վիրավորելուց հետո Հայաստանի Հանրապետությունում մեկ օրյա անգամ սուկ չի հայտարարվել։ Ես հիշում եմ, երբ բանի այդ պայթուցիկների սուրմալուն որտեղ ունեցավ, Արցախում 3 օր մարդիկ համ ֆիզիկապես, համ հոգեբանորեն այնքան ճշված էին, դրան գումարած նաև պաշտոնական սուկ էր։ Ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Արցախում։ Հիմա հարյուրավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները զոհվել են։ Պատմական Արցախը, որը երբեք հայաթափված չի եղել, հայաթափվել է։ Մարդիկ անտուն Հայաստանի Հանրապետությունում 3 օր ոչ թե սուկ չի հայտարարել, բանել չի ասվել։ Հիմա ինչ վերաբերում է այդ պատասխանատվության մասին ենթադրում եմ, բանել չի փոխվել։ Մի քանի օր միտինգ արեցին Հանրապետության հրապարակում եւ կողքերը։ Ժողովրդին չի կարելի իմ կարծիքով իշխանության հետ նույնականացնել։ Ոչ մի դեպքում չի կարելի։ Այդ օրերին ես էլ մենք բոլորս էլ ոնց որ քեզ զգում ես որպես փալաս էլի, որովհետև քո հայրենակիցները զոհվում են ու դու ոչ մի տիպի քեզ զրկել են այդ process-ին ինչ որ ձևով հակազդելու իրավունքից։ Դու ընդամենը քայլում ես ասֆալտի վրա։ Արմեն ջան, ես ուզում եմ առաջին վայրկյանները, հա, երբ արդեն հակարի կամուրջանացել եմ, ես եւ մնացած մեր հայրենիքների Արցախից, ես ուզում եմ այդ որ ասում ենք իշխանության եւ ժողովրդին չի կարելի նույնացնել, որպես դրա շարունակություն ոչ մի դեպքում չի կարելի։ Այն որ հակարի կամուրջից մի քանի մետրից, երբ արդեն այսպես ասած պաշտոնական ՀՀ տարածքն է եւ պատասխանատուն հայ զինվորն է եւ այնտեղ ադրբեջանցի չի որոշողը, այդ կետից սկսած թե քանի հայ կամավոր մարդիկ, ջահել տղաներ, աղջիկներ, տատիկներ, պապիկներ, հա, տատիկներ, պապիկները բնականաբար մի քիչ ավելի հեռու, բայց դա չի էականը։ Ճանապարհի կողքին կանգնած, սնունդը ձեռներին, մեկը շշերով բենզինը ձեռներին, sense շարքով, հետո ընդունելության կետերը, թե կամավորական, այո, նաև պետական ընդունելության կետերը։ Ես չեմ ուզում խոսել ինչքան անկազմակերպ են այնտեղ որոշ հարցեր, դա ընդհանրապես էական չի, բայց ցանկությունը իրենց հայրենակիցներին օգնելու, հատկապես մեր սովորական մարդկանց կողքին, ինչքան մեծ էր, ինչքան սրտանց էր եւ միջև հիմա շարունակում է, դրա մասին նույնպես քիչ է խոսում, հա, այսինքն ես ուզում եմ առանձնացնեմ այն մարդկանց, ովքեր որ այդ առաջին րոպեներից միջև հիմա դիմավորելուց սկսած միջև աշխատանքի տեղավորում, հա, ընկերությունների մասին եթե խոսենք, թե ես կարող եմ բազմաթիվ ընկերություններ նշել, որոնք որ իրենց մենեջերներին խնդիր են դրել, հա, կադրերի բաժիններին խնդիր են դրել, որ առնվազն HR-ներին խնդիր են դրել, որ առնվազն բոլոր հնարավոր հաստիկներում հնարավորության դեպքում դիտարկել արցախցիներին աշխատանքի ընդունել։ Այս տասնյակներով գիտեմ այդպիսի ընկերություններ։ Ես ուզում եմ այդ մարդկանց առանձնացնել, իրենց պետականամետ մտածողության, իրենց կորպորատիվ մշակույթի, հա, այդ դրսևորման համար։ Ես ուզում եմ առանձնացնեմ հազարավոր մեր այն հայրենակիցներին, ովքեր որ տուն են տրամադրել, կացարան են տրամադրել այդ մարդկանց, հա, ես իմ վրա օրինակը բերեմ, իմ ընկերը Ռուսաստանից զանգել է, ասել է, ընկեր ջան, դու ոչ մի խնդիր չունես, գառնի մեր տունը քո տրամադրության տակ է, քո եւ մնացած բոլոր բարեկամների հետ կարող եք ինչքան մարդ տեղավորվել, միջև որ ձեր հարցը լուծեք։ Միջև մենք մեր հարցը չենք լուծել, այդ մարդու կողմից մի բառ անգամ չի եղել, որ ընկեր ջան կլինի տունը օր առաջ ազատ ես կամ չէ։ Ու այդ ձևի դեպքերը հազարավոր են։ Այսինքն այդ արված աշխատանքի մասն էլ պետք է գնահատվի։ Դա մեկ։ Բայց դրա հետ միասին ասենք, ես գիտեմ տասնյակ, եթե չասեմ հարյուրավոր պետական սեփականության մեջ գտնվող շենքեր կամ ոչ պետական, բայց ասենք մասսայական բնակության համար պատրաստ շենքեր, որոնք այսօր էլ մնացել են դատարկ։ Սևանի արևելյան ափին մի քանի պիոներական ճամբար կա նախկին, որոնք դառել են հանգստյան տներ, որոնք ունեն կաթսայատուն, լվացքատուն, ասենք ճաշարանբան եւ այլն, որտեղ կարող էին կոմպակտ տեղավորել հարյուրավոր ընտանիքներ։ Բայց դրանք մնացել են դատարկ, ինչի, որովհետեւ եթե հիշում եք, ասենք 2023 թվականի օգոստոսին փոխվարչապետ այն ժամանակի մել կարծեմ Տիգրան Խաչատրյանը, որ ամեն ինչ պատրաստ է 40,000 ընտանիք տեղավորելու եւ մնացած ամեն ինչի համար, հետո պարզվեց, որ դա ընդհանրապես խոսքեր է։ Հետո պարզվեց, որ այդ ամեն ինչ պատրաստ է, նշանակում է, որ իրանք թղթի վրա
ունեն ամեն ինչ պատրաստ, բայց իրականում ոչ մի բան էլ ոչ էլ պատրաստ էր։ Եվ դրա վառապացույցն է, որ այդպես Հարութը նշեց, որ եկան մտան Հայաստան եւ այնտեղ կար ընդունման կամ գրանցման կետ։ Հերթ չկար, թե չէ այդ ընդունման գրանցման կետում։ Բայց արդյոք պետք էր որ հերթ լինի։ Արդյոք պետք էր որ այնտեղ լինի հերթը։ Երբ որ ասենք թուրքի զինվորը ուղիղ տեսադաշտում է մնացել, երբ որ կարող էին ուղիղ կրակել այնտեղ, արդյոք պետք էր այդ հոգեբանական ճնշման տակ կողել այդ մարդկանց, հերթ կանգնացնել, սպասացնել, այդ հերթերում կարծեմ մարդիկ են մահացել։ Բայց այստեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա, էլի, նա երբ որ պետական այս մոտեցումների մասին խոսում ենք, ես ուզում եմ որ հետեւյալը ֆիքսենք, իմ մոտ այդ տպավորությունն է, որ համենայն դեպս իշխանության կողմից շարունակվում է այդ նույն գիծը, որը սկսել է 20 թվականից։ Այսինքն 20 թվականին է, որ Տիկինը Նիկոլի հայտարարեց, որ մենք 11000 դեզերտիր ունենք Ալիևի շարունակելով։ Հետո ապրիլյան եմ ասում, սեպտեմբերյան պատերազմը 22-ի ջերմուկի ու սոտքի կողմի, որ Նիկոլը կանգնեցուց, բա զենքերը թողել են, այդ պետք է իրանց դատենք վերադառնալուց հետո մենք պետք է հենց հասկանանք, այդ ոնց են եղել, որ իրանք գերեն ընկել եւ այլն, ես խնդիր չունեմ դրա հետ։ Բայց էլի առաջ էր բլթվում են խնդիրը, որ մարդիկ չեն կռվել գերեն հանձնում, իսկ տենց չի, էլի 215 զոհ ենք ունեցել, տենց։ Եթե չեն կռվել, ոնց է տենց եղել, էլի, հա։ Ու արցախցիների այս գիծն էլ որ նորից շարունակում է, չէ՞ որ միլիարդ 500 միլիոնի թե 4 միլիարդի տարբեր թվեր են ասում այդ բան։ Զենքը թողեցին, միջայլոց ինչ էլ ասել, չկռվեցին, հա, չկռվեցին։ Մի մասը դա է ասում, մյուս մասը ասում է որ գնային բանակցեին, ինչ որ բանում, չգիտեմ, որտեղ Կիպրոսում էր որտեղ, հա, չէ, միջև այդ, հա։ Հայ հիմա Արցախը մերը կլներ, որովհետև չգիտեմ։ Այսինքն մենք հիմա մի հատ ինչ որ ընդհանուր գիծ ենք տեսնում, էլի, դիտարկել հիմիկվա քաղաքականություն, այլ որ ասում ես որ մենք չգիտենք հերոսների անուններ, հա մենք 20 թվականի հերոսների անուններ էլ չգիտենք։ Ապրիլյանի հերոսները հիշում ես շատ արագ մի անգամից անուններ հայտնվեցին, իրանց սկսեցին մեծարել ու դա ճիշտ էր, բոլորի նկարները, բոլորի անունները ու այն հերոսների անուններ բոլորն հիմա հիշում են։ Բայց ոչ 20 թվականի, ոչ 22 թվականի այդ ջերմուկ սոտքի, ոչ 23 թվականի որևէ հերոսի անուն չկա, ախպեր մարդիկ տենց բան են, հա, ինչ որ վարունգի, չէ, ասեմ, որովհետև հերոսը հիմա պաշտոնական հերոսը դա հարկատուն է։ Այո, պաշտոնական հերոսը դա հարկատուն է։ Այդ հարկատուն պիտի ողջ լինի, չէ՞ որ հարկատուն, ժողովուրդ։ Եվ այստեղ կա այս միտումը քաղաքական, որ հերոսացումը, հերոսությունը ինքը նվազել կամ նսեմացվել է եւ առօրեականությունն է դարել հերոսական, ինչի որովհետև պետք չի ասենք, որ հաջորդ պատերազմի ժամանակ ինչ որ մեկը փորձի նույնիսկ հերոսություն անել։ Իսկ եթե նույնիսկ անի, այո, նրա որ մնացած երեխեքին չեն հիշելու։ Չէ, օբյեկտիվորեն էլի, դու էլ ինքդ առօրյայում խոսա, օրինակ բանին, ապրիլյանի դեպքին հիմա ասա Քյարամ Սլոյան։ Գիշեն, չէ՞։ Իհարկե։ Ադամը, Կյաժը, մանումենցի կասեն, ապրիլյան պատերազմ։ Իսկ 20 թվականի պատերազմից մի հերոսի անուն տվեք։ Դե երևի Ասատրյան Վահագ։ Հա, բայց դա էլ բոլորը չեն ասել, այդ ես ու դու կհիշենք։ Ես ու դու կհիշենք, որովհետև մենք գնում ենք, ասենք, մեր ընկերները գերեզմաններին կողքը տեսնում։ Արմեն, մեր ջոկատի 8 տղաներից նեղ ջոկատի, հա, իրականում խումբը շատ ավելի մեծ է, հա, բայց զուտ ընկերների առումով որ առանձնացնեմ, 8 հոգուց 4-ը զոհվել են։ Հովանեսյան Նարեկ, Բոսյան, Թոմասը ու մնացած 4-ից 3-ը վիրավորվել են։ Ու բոլորն էլ ընտանիքատար, բոլորն էլ երեխատար մարդիկ են եղել, ովքեր որ ունեցել են հնարավորություն էդի չանելու, որովհետև այն մարտը, որ իրանք տվել են, իրենց թույլ է տալիս 100 մետր էլ հետ գնան, ասեն, գիտեք, մենք այսօր շատ ծանր մարդ ենք տվել, ունենք այսքան վիրավոր, այսքան հոգի զոհվել են հակառակորդից, մենք էլ այսքան մարդ ենք կորցրել, վաղն էլ այս մի դիրքերից կսկսենք կռվել։ Բայց դա այն մարդիկ են, ովքեր որ գիտակցեն են, որ Շուշիի կորուստը պատերազմի ավարտ է։ Ու այդ մարդիկ միջև էջ կանգնել են։ Այդ Գուգոյի, Նարեկի, Թոմասի,
Հա, օրինակ, ես միշտ ուզում եմ առանձնացնեմ ոչ թե եղբորս դեպքը, այլ Թովմասի եւ Բոսյայի դեպքը։ Երկուսն էլ տարիքով տղաներ, տարիքով Բոսյան 50-անց, Թոմասը 40-ի մոտ։ Երբ Թոմասը վիրավոր էր, Բոսյան իր մարտական ընկերը հնարավորություն է իրեն թողնել եւ անտառով անցնել Ստեփանակերտ կամ չէ։ Ինքը դա չի արել։ Կամ նույն աղբորոս դեպքում, երբ Քարինտակ երկու ժամկետային զինծառայող վիրավորված ոնց ասեմ, թմբի հակառակ կողմն էին, աղբերս կյանքում այդ տղաներին տեսած չկա։ Առավոտ ընդամենը եկել ենք ասել դիրքավորվել, բարևել, անունները նույնիսկ չգիտենք։ Իրանց վիրավոր այդ տղաներին վիրավորներին հանելու համար ինքը բառացիորեն գիտակցել է, որ ասել է Հարութ, ես անցնում եմ այն կողմ իրանց բերելու համար։ Դու ինձ պահի, որ այս կողմից չշրջափակեմ մեզ, ես իրանց հանեմ։ Ինքը դերից դուրս չի եկել։ Երբ ես արդեն մոտեցել եմ այդ տղաներից երկուսն էլ դեռ ողջ էին, ասել են աղբեր օգնի, ասի հալալ աղբեր, սա իրան հանեմ, ձեզ էլ կհանեմ։ Աղբորս չկարողացա ողջ հանեմ, բաց այդ երկու տղաներին, երբ արդեն վերադարձանք հանելու, մեկը արդեն առնակամեր եղել, երկրորդը ողջ է մնացել։ Եթե ինքը սա լսում է, մեկը սրտի կողմից էր վիրավորվել, մեկը կներեք պախի կողմից էր վիրավորվել։ Եթե այդ տղան լսում է, կարող է արձագանքի, ես կուզենայի իրան գտնել իրականում։ Քարինտակ հոկտեմբերի 30-ի դեպքերի մասին է խոսքը։ Բայց ես ուզում եմ վերադառնալ այսօրվա իրականությանը։ Ես այսօր ներկայացնում եմ տուն հիմնադրամը, որը մի նպատակ ունի միայն անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ծնունդով արցախցի, հնարավորություն ունենան Հայաստանի Հանրապետություն ապրել։ Որովհետև հավատացեք, իրանց ճնշող մեծամասնությունը ցանկանում է, եթե Արցախում չապրել, ապա Հայաստանի Հանրապետության այս հատվածում ապրել։ Իրանք բազմաթիվ խնդիրներ են բախվել, սկսած ինձնից։ Ենթադրում եմ գաղտնիք բացած չեմ լինի, որ ասեմ, որ Հայաստանի Արցախի բոլոր բնակիչները ծնված օրից եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ասեմ ավելին, Արցախում Արցախի քաղաքացիության մասին օրենք չկա։ Չի եղել։ Այսինքն ոչ մեկ այսպես կոչված Արցախի քաղաքացի չի եղել։ Մենք բոլորս ծնված պահից ՀՀ քաղաքացի ենք։ Ես դրան չավելացնեմ, որ ես որպես զինվոր իմ ծառայության մի մասը Հայաստանի Հանրապետության, այսպես կոչված, այս հատվածում եմ անցել, հա, մարտական պատրաստությունից ու այդձև հազարավոր տղաներ, հա, մի խոսքով, մենք բոլորս ՀՀ քաղաքացիներ ենք, որը մեր համադրական իրավունքն է։ Իսկ մեզ մեր համադրական իրավունքից զրկել են, ասելով, որ դուք էլ ՀՀ քաղաքացի չեք։ Դուք միշտ Արցախի քաղաքացի եք։ Իսկ հող առնելու իրավունք չունեք։ Տվել են մեզ ինչ որ մի քարտի նման բան, որ մենք փախստական ենք, որը Հայաստանի Հանրապետության սահմանից դուրս ոչ միտեղ չի անցնում, հա։ Եվ կազուսը նրանում է, որ մենք փախստական ենք միայն Հայաստանի Հանրապետությունում։ Ամբողջ աշխարհի համար մենք շարունակում ենք մնալ ՀՀ քաղաքացի։ Եվ ստիպված 120,000 ժողովրդին, ովքեր որ ցանկանում են քաղաքացիություն նորից հետ վերադարձնել, պետքա նորից քաղաքացի ստանան։ Դա ժամանակի եւ այլ, հա, ռեսուրսի, եթե ինչ որ մեկը ազնագարանի հերթերը տեսել է, ես 3 երեխաները գրկած, մի խոսքով ուղիղ խախտում է եւ ապօրինություն։ Դա մեր համադրության ուղիղ խախտում է, այո։ Հաջորդ կետը։ Պետության կողմից բնակապահովման ծրագիրը ոչ մեկի համար գաղտնիք չէր, որ իրականում այս ամեն ինչը այսպես ավարտվել, բայց նույնիսկ դրանից հետո 23 թվականի սեպտեմբերից մինչև 24 թվականի դեկտեմբեր այդ ծրագիրը չի հաստատվել, բնակապահովման ծրագրի։ Սերտիֆիկատների տեսքով նախատեսվում է մարդկանց օգնեն։ Այս պայմանությամբ պետության կողմից որոշակի ֆինանսական աջակցություն է տրվում, որը ապրիլ ամսից այլևս դադարելու է գործել, եւ մարդիկ բառացիորեն երկիրը լքելու, անտուն մնալու հարցի առաջ են կանգնելու, որովհետեւ տների վարձը ամպերի չափ է հասել։ Մարդկանց հնարավորություն չունեն նույնիսկ նորմալ աշխատելու դեպքում պայմանական վերջին տվյալներով Հայաստանի Հանրապետությունում միջին աշխատավարձը 300 քանի հազար դրամ է։ Ընդունենք, որ բոլոր արցախցիները հալածյուղի նման տեղափոխվելուց հետո բոլոր աշխատանքի են տեղավորվել։ Հիմա ես ունեմ 4 երեխա, կնոջս հետ միասին ապրում եմ Երևանում։ Աշխատանքս էստեղ է։ 350,000 այդ իրանց միջին աշխատավարձը ստանում եմ, որից 200,000 տալիս եմ տան վարձի։ Ինչ որ մեկը կարա գոյատևի է մնացած գումարով։
Դրանք գումարեք գումարում հավաբուններ էլա, չէ՞, այդ գոմեր են տալիս։ Նայում ես ռուսերեն ասած կլապովնիկ 150,000 դրամ։ Հա, տենց ծավալում էլ այդ։ Բայց դա ցավոք սրտի սա մի բանի հետևանք է, հա, ես օրինակ գալուց առաջ մտածում էի, ասենք, լավ, բլոկադայի ժամանակ ինչի պետք է շարունակվի փողի շրջանառությունը, հա, բարձրաբար ունես սահմանափակ ռեսուրս, հա, ունես հայտնի քանակի բնակիչ, այսինքն ռեսուրս սպառողը, հա, եւ դու գիտես որ պետք է այդ ռեսուրսները կառավարես ինչ որ հասցնես մարդկանց։ Չէ, այն ժամանակ Արցախում։ Այն ժամանակ հիմա տես էլի ենք այստեղին եմ գալու, բայց նաեւ, հա, ասենք ինչի պետք է այդ ռեսուրսը բաշխվի փողով։ Հա մեկը ունի մի քիչ շատ փող, մյուսը ունի մի քիչ փող։ Հետևաբար դա բերում է, ասենք ռեսուրսների անհավասարաչափ բաշխման, որը բերում է սոցիալական ստրատիֆիկացիայի եւ անարդարության, որը ասենք նույն այդ բլոկադայի պայմաններում հոգեբանական ճնշման մի ձևներ դարձել արդեն։ Ինչի պետք է մարդը հերթ կանգնի եւ այնտեղ սպառի իր հոգեկան ռեսուրսը, մենտալ ռեսուրսը։ Ինչի պետք է ինքը այդ հերթից տուն գնա առանց այդ իր բաժին հացը ստանալու, հա, այն էլ գիտենք նաեւ որ միտեղ այդ հացը կար, միտեղ չկար։ Հա, միտեղ կարող է այդ հացը ինչ որ միտեղ կարող է նույնիսկ փչացել է։ Ինչի պետք է ռեստորաններ աշխատեին, հա։ Մանավանդ որ ասենք ռեստորանում, գիտենք որ ռեստորանի ուտելիքի մի մասը փչանում թափվում է։ Չկա տենց ռեստորան, որտեղ 100% արտադրված սնունդը սպառվում է, հա։ Վերջին մի ամսվա ընթացքում հաստատ ոչ մի ռեստորան Արցախում չի աշխատել, նույնիսկ ավելի շատ, եւ փորձել են ներդնել կտրոնների համակարգը։ Բայց ես ուզում եմ այս կոմպոնենտը նույնպես նշել, երբեմն հանրային հարթակում շատ քիչ է քննարկվում, թե բլոկադայի պայմաններում ոնց էին ռուսները 100,000 դրամով բենզին վաճառում արցախցիներին։ Ես լսել եմ, որ ռուսները թույն հարստացել են, Դա սովորական մեկ, զինվորը։ երկրորդը, երբ դեռ հնարավորություն կար այստեղից ինչ-որ բան ուղարկել այնտեղ ռուսների միջոցով, իրենց մեքենաներով, ամեն մի, այսպես ասենք, չափմամիավոր բանանի ящик ընդհանրապես այդ ոլորտում, ամեն մի բանանի ящик-ը սկզբում 5,000 դրամ է, վերջում արդեն 30,000 դրամի կարգ էր, երբ դեռ հնարավոր էր։ Կապ չունի մեջի ինչ են ուղարկելու, հաստատ բաց արգելում էին վառելիք ուղարկել, որտեղ վառելիքը առանձին բիզնես է որպես այսպես իրենց համար։ Դա ի լրացում են ռուսական գծի գետի պահվածքի եւ այլնի վերաբերյալ, որ մարդիկ պետքա գնահատեն։ Երբեմն մեզ ասում են, այ դուք արցախցիները ռուսներին գերի աղոհացով քաղաքապետը ձեր դիմավորես նրանց եւ այլն։ Ժողովուրդ, մենք պետք է հասկանանք, որ այլընտրանքը որպես այդպեսին 20 թվականից հետո այնտեղ չապրելն էր։ Կամ մենք 20 թվականից հետո այնտեղ ապրում էինք այդ իրականությունով, իրանց դիմավորելով, այո, բայց ես չեմ ուզում նաեւ որ այս թեման ավել շահարկվի ինչ առումով։ Երբ ռուսական որոշակի համայնքի, որոշակի ֆինանսավորող կազմակերպությունների եւ այլնի միջոցով ռուսական դրոշը կամ չգիտեմ, կարծեմ իրենց նախագահի ծննդյան օրը, հա, տատիկ պապիկի կողքով տարել են մի 20-30 հոգի շարել, բանի իրենց մի քանի կազմակերպություններ։ Եվ դա վերագրվի ամբողջ 120,000 ժողովրդի պահվածքի։ Վերջիվերջո ռազմական բազան առաջինը ռուսական Գյումրիի մա տեղադրվել, հետո նոր Արցախում 20 թվականին, չէ՞։ Եվ ամենայն ասենք նույն 20 թվականին, ասենք այդ Գյումրիի ռազմաբազան արդեն իր մասնաճյուղերը ուներ Գորիսում, Կապանում, Սիսիանում, հա, Պարուշ-Սևակ գյուղի մոտ։ Ամենայնիվս ես հիմա կարծում եմ, որ կարևորագույն խնդիրը այն է, որ էլի ես հորետես եմ ու էլի տակը պատճառներ եմ տեսնում, որ կառավարության այսպես կոչված հապաղելու պատճառը մեր այն է, որ այս իշխանությունը ուզում է, որպեսզի արցախցիք իրականում գնան։ Ես տենց եմ մտածում, որովհետև տարեկան $1 միլիարդ Հայաստանը վարկ է վերցնում։ Տարեկան $1 միլիարդ Հայաստանը վարկերը սպասարկելու համար է վճարում։ Բացի այդ, Հայաստանը վերջին 2-3 տարին գլուխ էր գովում, իրականում ռուս ռելոկանտների շնորհիվ մեզ մոտ 4-5 միլիարդ դոլարի տենց փող էր պատտվում։ Ահռելի գումար էր օդից լցվում։ Այսինքն այս պայմաններում կառուցել օրինակ թեկուս չտալ այդ վաուչեր, կառուցել կվարտալներ ինչ որ թեկուս եթե ուզում ես մարզերը զարգացնես։ Արմեն կառավարությունը ամեն տիպի խուսափում է 5-10 ընտանիքի կոմպակտ բնակելու հանգամանքի։ Չգիտեմ ինչի։ Ինչ որ մի տարածված միֆ կա, որ արցախցիները եկել են այստեղ հեղափոխություն անելու, իշխանություն զավթելու,
կամ ինչը ավելի ֆանտաստիկայի ժանրից է, օգնեն նախկին արցախցիներին իշխանության գալու եւ այլնի համար։ Ժողովուրդ ամենայն անկեղծությամբ նախկին իշխանավորների նկատմամբ եւ գործող իշխանությունների նկատմամբ միջին ստատիստիկ Արցախցու վերաբերմունքը այնպեսին է, ինչպես որ ցանկացած այլ Հայաստանի Հանրապետության վերաբերմունք։ Այսինքն, եթե մեծ մասը գտնում է, որ ինչ որ մեկի ժամանակ մութ ու ցուրտ է եղել, մյուսի ժամանակ թալանել են, մյուսի ժամանակ մարտի 1 է եղել, մյուսի ժամանակ Արցախն են կորցրել կամ ինչ, դա բոլորի կարծիքն է։ Այսինքն միջին ստատիստիկ Արցախցու Հարութի եւ այլ բնակչի միջև, որոնք որ հստակ վերաբերմունք ունեն մեր երկիրը թալանած, մեր երկիրը պատերազմում կորցրած ղեկավարության նկատմամբ ոչ մի տիպի չի տարբերում։ Այսինքն այդ վախերը պետքա հատկապես բնակչության շրջանից քամել, որովհետեւ իրանք դրանից ցնուցվում են։ Այսինքն այդ վախը, որ նախկինները տեսեք կգան իշխանության սրանց օգնությամբ, այդ վախը այնքան ուժեղ է մեր մեջ արմատացած, որ դա ամեն անգամ օգտագործում են քաղաքական որպես գործիք, ամեն տիպի խուսափում են քաղաքական հայտարարություններից, բայց տեսեք, ինչպես ասում են Վան Գոյու, հա, կանխատեսում եմ, որ 26 թվականի ընտրություններին այդ խաղակարտը կդնեն սեղանին ու սկսեն այդ գործիքը էլի օգտագործել։ Չէ, բայց այդ գործիքը միշտ դրված է։ Բայց չի կարելի իշխանությունը ժողովրդին պարակտրել, բայց դու պատկերացնում ես, չէ՞, կներես 120,000 մարդու իրականում ինչ հեշտ է Հայաստանում տեղավորել այդ, եթե լավ բնակարանաշինություն ունի, կոնկրետ օրինակ չգիտեմ, Վանաձորում, այ Գյումրիում ասում են, չէ, Երևանը եկեք բաշխանենք։ Պատերազմի սկսելուց հետո Ուկրաինայում 200,000 ռուս, ուկրաինացի եւ այլնի sense հալած յուղի պես ընդունել ենք ամեն տիպի տեղավորել։ Հիմա տեսեք, մենք քանի պատմական շանս ենք կորցրել։ 88-ի Ադրբեջանի հայության տեղափոխումը Բաքուի հայության, մոտ 400,000 հայություն տեղափոխվել է, ոչ մի բան չենք կարացել անենք։ 92-ի մնացած հատվածներից Շահումյանի ժողովրդին, հետո դրան գումարենք Սիրիայում, Իրաքում տեղ ունեցող գործողությունները։ Ոչ մի անգամ մենք չենք կարողացել, Հայաստանը չի կարողացել լինի վերջնակետ հայ բնակության համար, որպեսզի հայը գա ապրի ստե։ Մի դեպքում ասեն են, լավ, դե սիրիահայերը մի մտածողություն ունեն, իրանց համար չեն կարա, այս մեկը սենսն է։ Հիմա մենք գործ ունենք արցախահայության հետ, որ 30 տարի շարունակ, մակրի կներես, որ 30 տարի շարունակ նույն կրթական համակարգում, նույն բոլոր համակարգերում ինտեգրված քո բնակչությունն է, ամեն տիպի մտածելով նույն երագույնի մասին, խնդիր ունի Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու եւ հնարավորության դեպքում նաեւ Արցախում իր կեցությունը հաստատելու։ Ես մի գաղտնիք բացեմ։ Ավարտենք, հա, այս վերջի միտքը ասես։ Ուրեմն հերիքա քայլել կամ քշել Հայաստանի այն մեծ մայրուղիների երկարությամբ, եւ որ կտեսնես կիսակառույց լիքը տներ։ Հա, լիքը։ Ասենք թեկուզ Երևանից Սևան գնալուց անմիջական ցանկություն լինի։ Դե նույնը կիսակառույց եւ այլն։ Ես մտածում եմ կարան ինչ որ նոր քաղաքներին կից քաղաքներ կառուցեն, հենց այդ մարդիկ կոմպակտ իրար հետ ավելի հեշտ կան լիքը բնակվոնտ, որ վերջնական բնակեցման պատրաստ լինելու համար շատ քիչ բան է պետք։ Դրա համար ուղղակի քաղաքական կամք անհրաժեշտ, որպեսզի այդ բնակվոնդը ինքը էրոզիայի կամ կոռոզիայի ենթարկվելու փոխարեն ծառայի իր ուղիղ նպատակին։ Մի խոսքով, եթե եզրափակենք, ես չեմ ուզում որ արցախցիները գնան, ես ընդհանրապես չեմ ուզում որ հայերը գնան Հայաստանից ու հայը պետք է Հայաստանում ապրի։ Հայը պետք է Հայաստանում ապրի ու մենք մեր ջանքերը պետք է գործադրենք, որպեսզի, չգիտեմ, հասկանում եմ, որ այս իշխանությունները ունեն շատ մեծ վախեր, բայց այդ ամեն ինչին պետք է դիմադրենք էլի։ Երբ այսքան եմ զորաձրույցների եթերում։ Այո, շատ շնորհակալություն կալու համար։ Շատ բովանդակալից զրույց էր։ Շնորհակալություն, հուսով եմ քո մոտ ամեն ինչ լավ կլինի։ Հուսանք մեր չկա։ Հա, կա մեր։ Արդեն ճանաչեցինք, ուզում եմ որ իր մոտ կոնկրետ ամեն ինչ լավ լինի, չէ՞ մեզ մոտ թող լինի ամեն ինչ լավ իհարկե։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հաջողություն։ Հաջողություն։